Բարի լույս սիրելիներս Տեր աստված Եսայի Մարկարեի միջոցով այսօր հետեւյալ պատկան նե ուղում թե Իսրայելին եթե նայev այդ միջոցով յուրakan ջուր մեկis Լսեցեք ինձ ով դու Հակոբի տուն եւ դուք Իսրայելի բոլոր կենթանի մնացածներդ դուք որ որովայնից իսկ ընդրյալ եք եւ մանկությունից ոչ իվ ծերություն գրատված քանզի ես նույնն եմ դուք մինչև խոր զերություն էր որ հասնեք ես նույնն եմ ես համբերությամ պիտի տանեմ ձեզ ես ստեղծեցի եւ ես ել պիտի հանդուրժեմ ես պիտի ընդունեմ եւ փրկեմ ձեզ սիրելիներս տեսեք ինչքան գեղեցիկ է Գարցեք, թե այս տողերով Աստված մեզ ցույց է տալիս իր հավատարմությունը մարդուն, ասելով, որ ես եմ ստեղծել ցես, ես եմ ինքև վերջ Տեր եմ լինելու ցես։ Բայց ուրիշ մի հատվածի վրա ուզում եմ որ ուրشادի լինեմ։ Ինչ էլ որ լինի, Տեր ասում է, ես նույնն եմ։ Սա շատ կարևոր է յուրաքանչյուր մեկի համար հասկանալու, որ Աստված ամփոփող է, անայրայլելի է, անանդրդվելի է, ինչպիսին որ եր հավիտյան, այդպիսին է հավիտյան։ Հակայն ինչու է այդ դեպքում Աստծո մասին պատկերացումը տարեց տարի փոխվում ամեն տար իր յուրովի ցանկis որովհետև մենք ենք փոխվում մարդն է փոխվում եւ փորձում է Աստուն հասցնել եւ նմանեցնել իր մտածումներին բայց այդպես սխալ է որովհետև Աստված չի փոխվում երբեք ինչպես որ սկսվում է այդպես էլ Տերը շարունակում է լինել մեր կյանքի մեջ Ուրեմն սիրելիներս չխափվենք այլազան ուսմունքերին եւ վարտապետություններին, որոնք փորձում են հասուդ դարձնել մեզ աստուն իրենց uzած եղանակով։ Աստված նույնն է եւ ամփոփ է, եւ Տերը մեզ Տեր է կանգնելու իր նույնության եւ հավիտենության մեջ։ Մենք էլ կարողանանք ጢրոջ այդ նույնությունը մեր կյանքի մեջ ընդունենք, ճանաչելով, ընդունելով եւ հավատալով ጢրոջ առաջնորդությունը մեր կյանքում եւ դրանով իսկապես Տերը իր խոստացածը պիտի անի։ Մեզ Տեր կագնելով պիտի հասցնի փրկության։ Աստված օրտնի ամենքիս։